Մենք տնտեսական հարցերի, մշտական հանձնաժողովի եւ նաեւ մյուս հանձնաժողովների իմ քայլական պատգամավորներով, ովքեր տնտեսության հարցերով զբաղված են, քննարկել ենք ու որոշել ենք ստեղծել տնտեսական խնդիրների արագարձագանքման խումբ, այսինքն աշխատանքային խումբ կլինի, որը կզբաղվի այն բոլոր օպերատիվ լուծում պահանջող խնդիրներով, որոնք մեր գործարարները ունենում են, կլինի շին թույլտվությունների հետ կապված, կլինի տարբեր պետական մարմինների աշխատանքի հետ կապված, ու փորձելու ենք այդ խումբը մաքսիմալ արագ կազմակերպել ու հնարավորություններ ապահովել, որպեսզի մարդիկ իրենց հարցերի պատասխանները շատ արագ ստանան։ Մեր ընդդիմադիր գործընկերներին նույնպես, եթե ցանկություն ունենան, կներգրավենք այդ գործընթացի մեջ, որոշման նախագիծը աշխատանքային խումբ ստեղծելու եւ աշխատակարգը առաջիկա նիստերից մեկում կամ հանձնաժողովի արտահերթ նիստում կհաստատենք։ Ուզում եմ ասել, որ սա մեր կողմից անելուն զուգահեռ նաեւ կոչ եմ անում պետական մարմինների բոլոր աշխատակիցներին հնարավորինս օպերատիվ գտնվել եւ որևէ լրացուցիչ խնդիրներ չստեղծել բիզնեսի համար, այսինքն ժամանակ ձգել տարբեր կանոնակարգումները, որոնք ունեն տարաբնույթ մեկնաբանության հնարավորություն չօգտագործել բիզնեսի դեմ, այսինքն այս փուլում ընդհանրապես սրանից հետո ես խնդրում եմ, որ այդ պատասխանատվության զգացումը բոլորի մոտ մի քիչ ավելի բարձր մակարդակի վրա լինի, իսկ մենք մեր հերթին կհետևենք, որ այդ բոլոր պրոցեսները կատարվեն ինչպես հարկնա, ու որևէ մեկը Հայաստանում գործունեություն ծավալող բիզնեսմենների նկատմամբ, օրինական դաշտում աշխատող, որևէ լրացուցիչ խոչընդոտ չստեղծի։ Առաջիկայում ավելի մանրամասն այս ամեն ինչի մասին կտեղեկացնենք։